Վերջինը երբ բերեն մեզ մայրիկը ասել է որ ռմբակոծում է եւ մեզ արթնացրեց եւ մենք իջել ենք պատվալը։ Պատերազմի առաջին օրը 11-ամյա Արմանը լավ է հիշում, ինչպես թշնամին սկսեց ռմբակոծել իրենց քաղաքը ու ինչպես մեկ վարկյանում փոխվեց ամեն ինչ։ Մայրիկը քշելա բերել Երևան, ինքը այդ վաղտը հղի է եղել։ Արմանը մայրիկի ու քույրերի հետ 3 շաբաթ է ինչ Երևանում է, որպես արցախցի ու հայրենիքի ապագա զինվոր վստահ է, ինչպես բոլոր իրավիճակներում, այս անգամ ու այս պատերազմում նույնպես հաղթելու ենք։ Իրանք շատ են, բայց մենք ավելի ուժեղ ենք։ Երևանը եկել 3-ով, Արցախ կվերադառնան 4-ով։ Արմանի կրտսեր քույրը մի քանի օր առաջ է լույս աշխարհ եկել, երբ Արցախում սկսվեց խաղաղ բնակավայրերի հրետակոծումը, Տիկին Գայանեն առանց վարանելու հավաքեց իրերը եւ 3 երեխաների հետ հղիության 9-րդ ամսում ինքնուրույն վարելով մեքենան Ստեփանակերտից հասավ Երևան։ Տղամարդիկ պետք է հանգիստ իմանան, որ իրենց ընտանիքը ինչ որ միտեղ ապահովա, որ մտածեն ոչ թե ընտանիքի մասին, այլ մտածեն երկիրը պաշտպանել ճշնամուց։ Դրա համար էլ նստեցինք, քշեցինք, եկանք դեպի Երևան, գալիս էինք, ասում երեխեք, օդին նայեք, տեսեք բեսպիլոտնիկա թե չկա։ Եկան Երևան եւ ապա հիվանդանոց։ Արցախցի մանկիկի լույս աշխարհ գալն ու նրան անվանակոչելը պետք է պարտադիր խորհրդանշեր սպասվող հաղթանակը։ Սպասում եմ, ասում եմ, հաղթենք, հաղթանակի օրը ծնվի, ծնվեց դինադաթարի օրը։ Երեխեքն էլ ասեցին Վիկտորիա ենք անվանելու, ինչը դենց որպես հաղթանակ։ Փոքրիկի լույս աշխարհ գալու լուրը հայրն առաջնագծում է ստացել։ Գայանեն զինվորական է, նրա ամուսինը նույնպես, որն այս օրերին շարունակում է կռիվը արցախյան ռազմաճակատում։ Պապան չի տեսել, ծնվել է ամսի 18-ին, առավոտյան 5-ից 5 պակաս, 4 կիլո 53 հասակը։ Պատերազմի առաջին օրերին համացանցում լուսանկար հայտնվեց։ Սմերչի հրթիռի մի մասն ընկել էր Ստեփանակերտի բնակարաններից մեկի պատշգամբը։ Սմերչի հարվածից փլվել էր Գայանեի տունը, ու թվում էր, թե տարիներ շարունակ կառուցած բնակարանի այդ պատկերը պետք է ընկճեր այս ընտանիքին, բայց իրականությունը այլ է, Արցախցու մարտական ոգուն համապատասխան։ Մենք երբեք չենք հարձակվել, բայց դա չի նշանակում, որ մենք թույլ ենք, դա նշանակում է, որ մենք մարդ ենք, որ մենք ապրել ենք ուզում, բայց թող չփորձեն։ Չփորձեն, кто к нам с мечом придёт, сами знаете, от меча и погибнет. Մենք չենք զիջելու ոչ մի բան։ Ոնց կարող ենք մեր հողերը թողենք, որ դա մերն է, մեր հարազատն է, մենք պատրաստակամություն ունենք եւս միջև վերջ գնալ, մենք էլ մեր տղամարդկանց մոտ կարող պետք կլինի կանգնենք, լարժեք իրանց ոչնչացնենք։ Սահմանին պատերազմ է, թիկունքում մանկան ճիչ։ Գայանեի սրտում ուրախություն ու անհանգստություն կա։ Հոգով ու մտքով ամեն վարկյան Արցախում է։ Կրկին այնտեղ վերադառնալու եւ այս պայքարի հաղթական ավարտը տոնելու լավատեսությամբ ու վստահությամբ։ Մենք հաղթող բանակ ենք, ասում եմ, մեր եկեղեցին կառուցեն, գնանք երախոցը դեղ կնքենք, թե սարքին վիճակում կլինի, թե ոչ, մեկ այնքը գործելու է։ Մեր Շուշին, մեր Ստեփանակերտը վերադառնանք մեր հայրենիքը։ Թե աշխարհն է լուրանա, ապագան է լուսավոր։ Սա վառօրինակն է հայ ընտանիքի անկոտրում կամքի, հավատքի ու խիզախության, ու նաև այն վստահության, որ հաղթելու ենք լուսավոր ապագայի ու խաղաղ ապրելու պատգամը փոխանցելով նոր սերունդներին։ Թող փոքրիկ Վիկտորիան մեր բանակին մեծ հաղթանակ բերի։ Հովհաննես Պարաշյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուշ։